Բարև ձեզ։ Իրավունք TV-ին շարունակելով արտակարգ դրության պայմաններում իր աշխատանքը, այսօր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի, Արցախի Այա Մադլեն Ասրյանին։ Բարև ձեզ, Տիկին Ասրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք այս օրերին, այսպես ասած, վտանգավոր օրերին մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ ինձ հիշել եք։ Այս ժամանակները շատ լուրջ եւ լարված ժամանակներին, բայց ապրում ենք այնպես, ինչպես ապրել ենք։ Ես որ այդպես եմ ապրում։ Մի փոքր պարզապես այն տարբերությամբ, որ հիմա տանը դրված է, ասենք ախտահանիչ նյութեր, այսպես ասելուց դառնալուց դուրս են գալիս, ներս են գալիս եւ ախտահանում ենք։ Թե չէ, սովորական կյանքով ապրում ենք։ Տիկին Մադլեն, այսօր այս հարտակարգ դրության պայմաններում մշակութային կառույցները, ընդհանրապես մշակութային գործիչները փորձում են օնլայն պահպանել կապը հանդիսատեսի հետ։ Դուք ինչ մեթոդներ եք, այսպես ասած, փնտրել, ինչ մեթոդներ եք կիրառում հանդիսատեսի հետ օնլայն կապ պահպանելու համար։ Ես հաճախակի իմ ելույթները, քանի որ ես աշխատում եմ ակունք հազգագրական համույթում եւ մեր ակունքի տեսանյութերն ենք տալիս ժողովրդին, այսպես մեր օնլայն, մեր երկերով, մեր պարերով զբաղեցնում ենք, քանի որ բոլորը տանն են, մեծամասնությունը տանն են եւ մենք ուզում ենք, որ իրենց հաճելի ժամանակ պարգևենք։ Այսինքն այս ստեղծված իրավիճակի հակավիրուսի դեմ պայքարում եք ակունքով, 45-ամյա ակունքով։ 45-ամյակը այո լրացավ եւ մենք որոշել էինք, որ ամբողջ Հայաստանի բոլոր շրջաններով ներկայանանք համերգով, իրավիճակը մեզ թույլ չտվեց, բայց ոչինչ կլրացնենք, ոչ մի խնդիր չկա, սա ժամանակավոր է կանցնի եւ մենք դուրս կգանք բոլոր շրջանները եւ ինչու՞ չէ Հայաստանից դուրս, Վրաստան, Ռուսաստան, Եվրոպա։ Ծրագրում կա, որ մենք պետք է անպայման, քանի որ ակունք ազգագրական համույթը ներկայացնում է ազգային երկերով պարեր, միայն Հայաստանում չէ, որ պետք է ներկայացնի, պետք է ամբողջ աշխարհով մենք մեր հայկական երկը պարը ներկայացնենք։ Այսինքն այս վիրուսը խափանեց նաև ծրագրերը ձեր գործունեության։ Այո, խափանեց, բայց ոչինչ, կլրացնենք, դա հոգ չէ, մենք կլրացնենք։ Վիրուսը, ես կարծում եմ, այդքան էլ վախենալու չէ։ Գիտեք, Լիլիթ ջան, միգուցե սա պետք էր մեր երկիր մոլորակին, այսպես ասեմ, որովհետև մարդիկ մոլորակը հանգստանում է այս օրերին։ Այո, մոլորակը հանգստանում է, մարդիկ չարացել են, մարդիկ իրար ամեն ինչ ասում են, ամբողջ աշխարհով մեկ եմ ասում, միայն Հայաստանում չէ, եւ շատ անկարգ են պահում իրենց, բնությանը վնասում են, բնությանը հակառակ են գնում։ Միգուցե այս վիրուսը հենց դրա համար եկավ երկրագնդի վրա եւ ահազանգ է, որ ձեզ հավաքեք, մի կեղտոտեք, ձեզ մաքուր պահեք, շրջապատը մաքուր պահեք։ Ես զարմանում եմ, երբ որ փողոցով քայլելուց տեսնում եմ աղբեննետում, աղբկա թափած, միայն այն չէ, որ քամին է բերում, դա հասկանալի է, ինչ որ քամի մի տեղից կբերի, բայց մենք, մեր ազգաբնակչությունը իրավունք չունի մի փոքրիկ թուղթ կամ արևածաղկի սերմը թափելու քաղաքում, այգիներում։ Ես ինչքան հանդիպում եմ, ես նկատողություն անում եմ։ Ես բայց ընդունում եմ։ Ընդունեն, չընդունեն, ես ասում եմ, կան մարդիկ, որ ինձ հակադարձում են, կան մարդիկ, որ ճիշտ եք ասում, չեմ անի այլևս։ Եվ դա ոչինչ, թող 10-ից 5-ն էլ չընդունի, բայց միևնույն է, իր մեջ ինքը ընդունում է։ Պետք է մենք մաքուր պահենք, որ այս վիրուսները հենց այդ կեղտոտությունից է առաջանում։ Մենք պետք է
դրա դեմ առնելու համար հենց հենց սկզբից աշխատենք դրա վրա, ոչ թե հենց գա նոր սկսենք դրա դեմ առնել։ Եկին Մադլեն, մարդկությունը իր պատմության ընթացքում բազմաթիվ համաճարակներ, ճգնաժամեր է տեսել, հա, նույնիսկ պատերազմական տարիներ է տեսել հայը, հենց հատկապես եթե կենտրոնանանք։ Հետաքրքիր է մշակույթու մեր ազգային երաժշտության մեջ որպես ակունքի վառ ներկայացուցիչ ունենք որևէ գործեր, որ այ ընթացքում այդ երգով ու երաժշտությամբ են պայքարել այս համաճարակի կամ ստեղծված ճգնաժամի դեմ։ Երգը եւ երաժշտությունը հենց ինքը պայքար է։ Մարդը ինչքան որ նեղված կլինի, անդրամադիր կլինի, երգով, երաժշտությունով նա բավարարվում է, հոգին լցվում է դրական լիցքերով եւ նա առողջանում է։ Երգը դա բուժիչ հատկություն ունի։ Մենք նույնպես երաժիշտներս բժիշկներ ենք, հոգու բժիշկներ ենք։ Հոգիները երգով, երաժշտությունով բուժվում է, այո։ Այսինքն առաջարկում եք, որպեսզի այդ ստեղծված չար մթնոլորտից անցնենք նաև երաժշտության, որը կբուժի այս միանշանակ, միանշանակ ինչքան հնարավոր է երաժշտություն լսեք, լավ երաժշտություն լսեք, կտեսնեք, որ դուք ինքնաբավարարված կլինեք եւ կարծես թե այն նեղությունները, այն խնդիրները ձեր կողքով կգա ու կանց։ Տիկին Մադլեն, այև արդեն մեկ շաբաթ է երկրում հայտարարված է արտակարգ դրություն ու կարծես թե այս աշխատանքները տանում են դեպի նրան, ապացուցում են, որ այս արտակարգ դրությունը փաստորեն ԶԼՄ-ների դեմ էր, քանի որ այսօր պարզվեց, որ կրպակներն էլ չեն աշխատում, տպագիր մամուլը իր գործունեությունը պիտի դադարեցնի։ Այդ առումով ինչպես եք վերաբերվում, նույնիսկ պատերազմական տարիներին տպագիր մամուլը չի լռել։ Ես չեմ կարծում, որ մամուլը պետք է աշխատի, բայց ինչպես միայն հերոստատեսությունը չի, որ մարդիկ ինֆորմացիա են ստանում։ Այսօր իմ ամուսինը դուրս է եկել եւ թերթեր գնեց եւ եկավ նստեց կարդաց։ Բաներ կա, որ հերոստատեսությամբ չի ինֆորմացվում։ Թերթը ուրիշ է, հերոստատեսությունը ուրիշ է, սոցցանցը ուրիշ է։ Այսինքն, եթե այդ բոլորին մենք կարողանում ենք շփվել, բոլորի հետ ավելի շատ ինֆորմացիա ենք ստանում։ Ինչու՞ չէ։ Թերթը կարծում եմ ոչ մի արտառոց բան չի տալիս։ Ինչու՞ չպետք է աշխատի։ Ես զարմացա, որ ասեցիք, որ թերթերի կրպակները չեն աշխատում։ Զարմանում եմ, որոշում եք կայացրել կրպակները չեն գործելու։ Չգիտեմ, բայց իմ կարծիքը այն է, որ չեմ կարծում, որ դա պետք է լինի։ Ընդհակառակը պետք է ավելի շատացնենք։ Տիկին Մադլեն, մեկ շաբաթից արդեն Արցախում նախագահական ընտրություններ տեղի կունենան, դուք էլ բազմիցս անգամ արտահայտվել եք այդ մասին ձեր կոչով, ձեր ելույթներով։ Հետաքրքիր է, այ ձուք վերջերս մի քանի օր առաջ այդ մասին հրապարակում ունեցաք, ի՞նչ վտանգներ եք դուք ինքներդ տեսնում։ Ես վտանգը տեսնում եմ, որ ով էլ որ կլինի, ով էլ որ կընտրվի նախագահ, ես կխնդրեի, կհորդորեի, որ ժողովրդի հոգսերը հոգան, սահմանները ամուր պահեն եւ միայն ու միայն ղեկավարությունից դա եմ խնդրում։ Իսկ ով էլ որ կընտրվի ժողովուրդը, իդեպ Արցախի ժողովուրդը շատ խելացի են, շատ այսպես կայուն են, իրենք ում էլ որ կընտրեն, ես նրան կընդունեմ։ Ճիշտ է, ես Արցախում չեմ ապրում, Արցախի քաղաքացի չեմ, բայց ես ինքս արցախցի եմ եւ շատ մտածում եմ, շատ մտահոգված եմ արցախցիներիս համար, նրա սահմանները ամուր պահելու համար։ Ճիշտ է, ասում են, որ ինչ որ պետք է բնակեցնեն Քալվաջարում, չգիտեմ որտեղ, ես չեմ կարծում։ Մեր հերոսները, մեր հայ ազգը չի թույլատրի, որ ինչ որ թուրքը գա նորից մեր ազատագրված հողի վրա թուրք ապրի։ Չեմ կարծում։ Ով էլ որ կընտրվի, շնորհավորում եմ նախորոք, ուրախ եմ,
ով կընտրի, ժողովրդս ում կընտրի, ես էլ նրանց հետ եմ։ Ձեզ ամենալավն ու բարին առողջ եղեք, առողջ դատողությամբ գնացեք ընտրությամբ։ Պետք չէ աժոտաժներ սարքել, պետք չէ կռիվներ սարքել, փողոցում իրար վիրավորել, հարգելիներս։ Վաղը մյուս օրը ընտրությունը կլինի, այն թեկնածուները բոլորի իրանք իրար հետ համագործակցելու են, նրանք ընկերություն են անելու, այ բարեկամ հարևան, ովքեր որ մեկը մյուսին վիրավորում է, այ նրանք ամաչելու են, իրար բարևեն, իրար հետ շփվեն։ Հանգիստ մնացեք, ջուրը իր հունով գնում է, հանգիստ կգնաք ձեր ընտրած մարդուն, կընտրեք ձեր ուզած մարդուն։ Մի վիճեք, մի վիրավորեք մեկը մյուսին, դա շատ վատ բան է, ես չեմ ընդունում։ Հայը հային չպետք է վիրավորի, ինչպես որ վերջերս սոցցանցերում այդքան հայհոյանքներ է լինում։ Վերջ տվեք, հարգելիներս, վերջ տվեք, մեկը մյուսին չի կարելի հայհոյի այնել խայտառակ արտահայտություններով, ամոթ է, մենք հայ ենք, մի բուռ ենք մնացել, չի կարելի։ Ես շատ-շատ մտահոգված եմ այդ հարցում, որ բացում եմ, տեսնում եմ, մեծը կարդում է, փոքրը կարդում է, եւ այդպիսի խայտառակ արտահայտություններով, չի կարելի։ Ես ձեզ շատ սիրում եմ, իմ հայ ժողովուրդ, Արցախ, Հայաստան, Սփյուռք, իրար սիրեք, իրար հարգեք, ամեն ինչ լավ է լինելու, միայն ու միայն մեկը մյուսին մի վիրավորեք։ Տիկին Մադլեն, կրկին վերադառնանք մշակույթին, այսօր մեր իրականության մեջ մշակույթում այնպիսի երևույթներ են տեղի ունենում, որ կարծես թե մերժվում է ազգայինը, մերժվում է այն, ինչ որ հայկական է, շեշտվում է, որ դա հին է, կոռումպացված է, իրոք այդպես է, որովհետև մենք այսօրվա ժամանակակից, այսպես ելևէջներով նոր մշակույթի մեջ այլ բան ենք տեսնում, վտանգավոր երևույթներ ենք տեսնում մշակույթ։ Ազգը ճանաչում է մշակույթով և իր լեզվով։ Եթե մենք մշակույթ չունեցանք, ուրեմն ազգի պատկեր չենք ունենա, ազգ չենք ունենա։ Այսպես օրինակը բերեմ, ամերիկան հավաքածու է, ճիշտ է, ամերիկյան մշակույթը որն է, նրանք հիմնականում մշակույթ չունեն, որտեղ նրանք հավաքածու են, իսկ մեզ անպայման պետք է մշակույթը պահպանենք, մեր հայկական մշակույթը, որ դարերով եկած, չգիտեմ, դարերի խորքից եկած այդ մշակույթը, որ հիմա ակունքը պահպանում է, փոխանցում է հաջորդ սերնդին, և այդպես ոչ միայն երկրի երաժշտությունը, այլ մնացած այլ արժեքները, ազգային արժեքները պետք է մենք պահենք, պահպանենք, քանի որ դրանով է ազգը պահպանվում և ճանաչվում։ Ստացվում է, որ փաստորեն Կոմիտասը իզուր էր այդքան բրպտումների մեջ, իզուր էր գիշեր ցերեկ անքուն օրեր անցկացնում։ Կոմիտասը իզուր չէր անում, հիմա մեր երկերը հիմնականում, իդեպ ասեմ, որ շնորհակալ եմ իրավունքից, որ այս տարի ակունք ազգագրական համույթին հատկացրիք մեծ տեղ և նշեցիք, որ և 45 ամյակը և տարվա լավագույն խումբը։ Ճիշտ է, ակունքը գրեթե ամեն տարի էլ ինքը լավագույնն է համարում, ես մնացած խմբերին ոչինչ չէ, ես ազգագրականը ի նկատի ունեմ, ազգագրական խումբը հենց ինքը ամբողջությամբ ազգային մշակույթ է, եթե նա չներկայացնի հայկական երգը, պարը, ապա մենք ինչպես կապացուցենք, որ մենք հայ ենք, չենք կարող, դա արդեն կոչնչանա, կգնա։ Իսկ ինչ վերաբերվում է, որ մշակույթը շատ կարևոր դեր է, դեր ունի իր ազգի նկատմամբ շատ մեծ, այլ ազգերը
ունեն իրենց մշակույթը, մենք ինչպես ենք ճանաչում, հենց երաժշտություն լսում ենք, ասում ենք, վայ, սա ռուսական է, սա չինական է, սա հունական է, ոչ մշակույթ է, իրենց մշակույթն է, այնպես էլ մեր մշակույթը, ովքեր որ ուզում են աղավաղել, անտեսել, չարժեքավորել, դա շատ սխալ է, հարգելիներս։ Մենք պարտավոր ենք, ամեն մի հայը պարտավոր է պահել, պահպանել մեր ազգային մշակույթը։ Այսինքն ինչ էլ որ արվի, միևնույն է, դարերով եկած մշակույթը անսասան է։ Միևնույն է, մեր հայ ժողովուրդը այնքան գիտակից են, այնքան խելացի են, որ նրանք կպահեն, կպահպանեն։ Բոլորովին մի անհանգստացեք, քանի որ կան մարդիկ, որ պահում-պահպանում են։ Տիկին Մադլեն, դուք սերում եք ազնվական տոհմից, այս տարի լրանում է Հայրենական Մեծ Պատերազմի 75-ամյակը և հետաքրքիր է ձեր տոհմից որևէ մեկը մասնակցություն ունեցել է Հայրենական Մեծ Պատերազմին։ Ուրեմն, մայրական կողմից սերում եմ Հասան Ջալալյանների իշխանական տոհմից եմ, Սաթենիկ Հասան Ջալալյանի թոռնուհին եմ, Իսա Ջամբեկի ծորնուհին եմ, Սաքի Ջամբեկի կորնուհին եմ, այսպես ես ճյուղերը շատ չեմ կարող գնալ խորը, բավական է, որ այդքան ասում եմ, Սաթենիկ Հասան Ջալալյանը իրոք իշխանուհի է եղել, որը իմ տատիկը ինձ պահել է, այսպես մի փոքրիկ լրացում անեմ, մայրիկս երբ որ ինձ ունեցել է, մի քիչ վատառողջ է եղել, ես երրորդ երեխան եմ։ Եվ տատիկս մամայիս օգնելու համար ասել է, տանեմ ես պահեմ, ու այդպես մնացել եմ տատիկիս մոտ, իր ծոցում եմ մեծացել, իրոք նա իշխանուհի է եղել։ Այո, դա ինձ համար հպարտություն է, որ ես գրում եմ այդ իշխանական տոհմի շարավեղների մի մասնիկն եմ, իսկ Հայրենական Մեծ Պատերազմի երկրորդ համաշխարհայինի, որ այս տարի լրանում է 75-ամյակը, իմ հայրը մասնակցել է պատերազմին, Սևաստոպոլի ճակատամարտում ինքը արկի պայթունից անգիտակից ընկնում է և երկար պատմություն և ընկնում է Գերմանիա, Գերմանիայից մի քանի անգամ փախչում է և վերջապես 6-րդ անգամ հասնում է Ֆրանսիա, ինքը մասնակցում է Ֆրանսիայի Միսակ Մանուշյանի պարիզանական ջոկատում գաղտնի աշխատանքներ է կատարում, և Ֆրանսիայի ազգագրական շարժմանը մասնակից է լինում, նաև իր լավ աշխատանքների հիման վրա այդ ժամանակ հատկացում են կոմպարտիայի անդամության գրքույկ, որը Մորիս Թորիսի անձամբ կնիքով, բութմատի կնիքով հատկացնում են հայրիկիս։ Հայրիկս նաև շատ մեծ աշխատանքներ է արել Ֆրանսիայի ազգագրական շարժմանը, ուղղակի մենք որ շատ փոքր ենք եղել, մեզ ամեն բան չի հասել, ինքն էլ շատ երիտասարդ ժամանակ է մահացել, 49 տարեկանում, 1969 թվականին, և այս տարի լրանում է իմ հայրիկի 100 ամյակը, որևէ կերպ նշանավոր եք այդ տարեդարձը։ Այո, այս խառավիճակը կորոնավիրուսը չթողեց, իդեպ ասեմ, որ շուտով նաև իմ ծննդյան, ասեմ, թե չասեմ, ասեք, իհարկե, 65-ամյակն է լրանում, որը էլի պատրաստվում էինք ապրիլի 9-ին մեծ շուքով հավաքույթ կազմակերպել, բոլորը պատրաստել ենք, սցենարը, ամեն ինչ, բայց այսպես եղավ, դե ոչինչ, 65-ամյակ է, ամբողջ տարվա ընթացքում կնշենք, հոգ չէ, կարևորը այս վիրուսը հեռանա մեր ժողովրդից, հեռանա մեր ժողովրդը հանգիստ սկսի ապրել իր հունով։
Տիկին Մադլեն, կրկին վերադառնանք հա ձեր հայրիկի սխրանքներին։ Մի օրինակով սխրանքներից մեկը պատմեք հա։ Այո, հազարություն են ստանում, որ ով կարող է գերմանական դրոշը Էֆելյան աշտարակից իջեցնի եւ ծածանի ֆրանսիականը, դա իմ հայրս է կատարում իր հենց մեծ սխրագործություններից մեկը դա է, որ շուն է ունենում ինքը, ավչարկա, իմաստուն շատ իմաստուն շուն է լինում նրա օգնությամբ եւ միասին կատարում են այդ գործողությունը, Էֆելյան աշտարակից իջեցնում են գերմանականը եւ ծածանում ֆրանսիական դրոշը։ Ես շատ ափսոսում եմ, որ ինքը շատ շուտ մահացավ եւ ինքը պատերազմի ժամանակ ստացել էր սրտի լայնացում հիվանդությունը եւ օրերից մի օր ինքը այդ հիվանդության պատճառով վատանում է եւ մահանում շատ երիտասարդ, 49 տարեկանում ընդամենը։ Եվ մենք չկարողացանք, որ իրենից քաղենք այն ամեն տվյալները, որ ինքը արել է։ Մենք ինչ որ գիտենք, դա ուրիշով գիտենք, ասենք ուրիշներն են ասել դա մեզ տեղեկացրել, որ մեր հայրը ով է եղել եւ ինչեր է կատարել։ Գուցե ֆրանսական արխիվները փորձեք ուսումնասիրել կամ դիմեք իրենց նման քայլ։ Ես ուզում եմ, որ ասենք անենք, բայց դրա պատճառները կա, օրերից մի օր դա բոլորը կպարզվի, հույսով եմ։ Այսինքն այդ ուղղությամբ քայլեր է ձեռնարկվում պարզապես այս պահին։ Այո, այս պահին դեռ չենք ասում, միգուցե օրերից մի օր կգանք ու կասենք, որ այ այսպիսի լավ միջնորդություններով մենք հասել ենք մեր նպատակին եւ ավելի շատ-շատ տվյալներ ունենք հայրիկիս մասին։ Իսկ Աճյունը ամփոփված է Հայաստանում։ Աճյունը դե ինքը 45 թվին, երբ որ վերադարձել է պատերազմից անմիջապես հետո, ինքը վերադարձել է, մենք ենք ծնվել եւ իհարկե նա 69 թվին թվականին մահացավ եւ թաղված է Գանձասար վանք գերեզմանատանը, որտեղ մենք գնում ենք, հաճախակի գնում ենք եւ նրա շիրիմին խոնարհվում ենք։ Տիկին Մադլեն, այ այսպես ասած մեր զրույցն ամփոփելու համար որպես Արցախի այա, այս խառնակ օրերին ինչ կոչով ու ինչ խորհուրդով կդիմեք մեր հանրությանը։ Նախ եւ առաջ, այո, Արցախի այան է իմ բեմական անունը, այսպես ասեմ, եւ ներկայացնում եմ Արցախի տիկնոջ կերպարը, եւ դա ինձ փոխանցվել է հենց իմ տատիկներից, այ Հասան Ջալալյան Սաթենիկ տատիկիցս եւ Նախշուն տատիկիցս, որ մի համեստ, մի հրաշք կիներ նա նույնպես։ Նրանցից եմ սովորել ամեն կենցաղային բոլոր այն, որ մոռացված է, բոլոր կենցաղային ճաշերը, ճաշատեսակները, աշխատանքային այդ գործողությունները։ Ես ցանկանում եմ իմ ողջ հայությանը, ոչ միայն Արցախի, ամբողջ հայությանը, սփյուռք Հայաստան, Արցախ, եղեք առողջ, եղեք միասնական։ Այ պատերազմի ժամանակ բոլորս իրար հետ միասնական էինք, բոլորս պետք է միասնական լինենք։ Իսկ Արցախում այս իրավիճակին եղեք էլի միասնական, հանդուրժող, ովքեր որ կլինեն նախագահ, նորից եմ ասում, մենք պարտավոր ենք նրա կողքին լինել, սատարել նրան, որպեսզի Արցախ աշխարհը սահմանները ամուր պահի եւ բարգավաճի։ Հայաստանս, իմ սիրելի Հայաստանս նույնպես, իդեպ ասեմ, դպրոցական տարիներից հետո 17 տարի դպրոց սովորել եմ Արցախում, բայց արդեն 48 տարի է ես ապրում եմ Երևանում։ Ինձ հարազատ, իմ հայրենիք Հայաստան աշխարը, ձեզ շատ սիրում եմ
ու մեր իշխանությանն էլ եմ խնդրում, աղաչում եմ, բոլորս միասին, չվիրավորենք մեկը մյուսին, միասնական կառուցենք մեր հայրենիքը, հին իշխանություն, թե նոր իշխանություն, իրար հետ համագործակցենք, դա ամենա լավ արդյունքը կլինի մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պետության համար։ Սիրում եմ ձեզ, լավ եղեք, ես միշտ ձեզ հետ կլինեմ, ինչ որ ինձանից հասնում է, ես պատրաստվեմ։ Որպես դեղամիջոց նաև դուք առաջարկում եք ազգային երգով պայքարել, գուցե երգով էլ ավարտենք։ Իհարկե, կարելի է, ինչու՞ չէ։ Արցախյան մի փոքր երգ կերգեմ, քանի որ այնտեղ այսպես լարված է, թեթևաց է, իմ սիրելի արցախցիներ։ Սեղսի էր հանդերա, լոխրծաթե բանդերա, արահո, տենակ տվեք սերջենք, բոմբոմ դարդերա, արահո, չենք, բողում բողում դարդերա, արահո, այան մատաղ ծեր ջանեն, ծեր տարեն, ծեր տարեն, այան մատաղ ծեր ջանեն, ծեր տարեն, ծեր տարեն, հուրա հավես լայանեն, ախր այան հունց պարկյա, դե երկացեք պար եկեք, իմ աշկես լուսիմ բլեք, այան մատաղ ծեր ջանեն, այան թիմե շական է, այան մատաղ ծեր ջանեն, այան թիմե շական է, դեր կացիկ պար եկիկ, իմ սրտի սուն իմ բլիկ, այան մատաղ ծեր ջանեն, ծեր տարեն, ծեր տարեն։ Շնորհակալություն։ Ահա այսպեսին էր մեր այսօրվա եթերը, շնորհակալ ենք մեզ հետևելու համար, այսօրվա մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի, Արցախի Այա Մադլենա Սարյանը։